Եթե ցանկություն ունեք լինել Երևանում եւ ցանոթանալ աշխարհի հնագույն քաղաքներից մեկի պատմությանը, դժվար չէ։ Պարզապես ձեր հեռախոսների կամ համակարգիչների վրա ներբեռնեք բացահայտեն Երևանը եւ ձեր առաջ կբացվեն այն տեսարանները, որոնք խոսում են Երևանի մասին։ Մայրաքաղաք Երևանի մասին վիրտուալ գրքում առայժմ խոսում են միայն անգլերեն, իսկ հետագայում այն կթարգմանվի 7 լեզուներով՝ ներառյալ արևմտահայերեն ու արևելահայերեն։ Էլեկտրոնային գիրքը հասանելի կլինի 7 լեզուներով, կկիրառվի ինչպես հեռախոսների, համակարգիչների, այնպես էլ պլանշետների վրա։ Գիրքն առաջարկում է վիրտուալ զբոսանք Երևանամերձ պատմամշակութային արժեք ունեցող վայրերով։ Այն հիանալի ուղեկից է հատկապես զբոսաշրջիկների համար։ Հետաքրքրական տեղեկատվությամբ եւ գեղեցիկ մատուցմամբ հարուստ էլեկտրոնային այս գիրքը լավագույն տարբերակն է կարճ ժամանակահատվածում արդյունավետ եւ հաճելի անցկացնել ժամանակը Երևանում եւ նրա շրջակայքում։ Մեկօրյա փոքրիկ շրջայցերից մինչև մշակութային տոնակատարություններ ներկայացնող ժամանակակից ուղեցույցն առաջարկում է ծրագրերի բազմազանություն եւ դրանից օգտվելու դյուրին ճանապարհ։ Վստահեցնում են պատասխանատուները եւ հուշում, թե քաղաքի որ հատվածից սկսել եւ ավարտել օրը։ Երևանի փոքր կենտրոնից ենք մենք սկսում։ Մենք սկսում ենք Հանրապետության հրապարակից, ներկայացնում ենք իրենց հրապարակը, հետո իրենց առաջարկում ենք գնալ այցելել պատմության թանգարանը եւ ազգային պատկերասրահը։ Այնուհետեւ իրենց ուղեկցում ենք դեպի կինո Մոսկվայի շրջան, այդ անձնավորի հրապարակը, այդտեղի տեսարժան վայրերն ենք իրենց ծանոթացնում։ Խորհուրդ ենք տալիս, որ քանի դեռ իրենք գտնվում են հրապարակում, իրենք այցելեն Բարոյան անվան թատրոնը եւ այնտեղ ձեռքբերեն տոմսեր, որպեսզի երեկոն այդտեղ անցկացնեն։ Էլեկտրոնային գիրքը մուլտիմեդիա եւ տեղեկատվությամբ է հագեցած։ Պատասխանատուները նաեւ հոգացել են, թե ինչպես տեղեկանալ գրքի մասին։ Գրքի մասին ուրեմն տեղեկությունը կա մեր կայքում, շատ օգտագործում ենք ուրեմն social media-ն, Facebook-ը, Twitter-ը, Google Plus-ը եւ այլ միջոցներ, որպեսզի տեղեկացնենք մարդկանց գրքի մասին։ Հատուկ գրքի համար Facebook-ում page ունենք, որտեղ գրքի մասին տեղադրվում է տեղեկատվություն, ինչպես նաեւ հետաքրքիր մեջբերումներ գրքի վերաբերյալ, որով որ ընթերցողներին կոչ ենք անում կարդալու, քննարկելու եւ տարբեր դիտողություններ եւ տարբեր քննարկումներ անցկացնելու գրքի վերաբերյալ։ Բացահայտենք Երևանը էլեկտրոնային գրքի տարբերությունը տպագիր գրքից զգալի է։ Գրքում անընդմեջ լրացումներն ու ուղումները հնարավորություն են տալիս լիարժեք տեղեկատվություն ապահովել։ Բացահայտենք Երևանը էլեկտրոնային գիրքը հայկական վիրտուալ համալսարանի երկրորդ տարբերակն է։ Առաջինը հայկական լեռնաշխարհի մասին է եղել, որն էլ մեծ հետաքրքրություն է առաջացրել եւ հնարավորություն տվել քայլ առաջանելու։ Գրքի հեղինակները միայն սրանով չեն սահմանափակվելու։ Կաչոտ բիլինա սպյուրքի նյութ, մի դիլա հայերը Եվրոպայի մեջ, որ անաչ հատիտակրական է, պավագան բադմություն գակիտեք, հազար դավա բադմություն ին հայերը Եվրոպայի մեջ, անի մայրա կաղաքը ծկելն են վեջ, եվ Թեոդիսիակացին և շարունակեցին ճամպան, մինչև այսօր։ Անաչ հատիտակրական կիքում բիլա, հիմա հետազդության շոշանի մեջ ենք, և վերջը կամաց-կամաց պիտի սկսինք հրադարագության մասին անցնել։ Ինչպես նախորդ, այնպես էլ բացահայտենք Երևանը հայացք քաղաքի անցյալին եւ ներկային էլեկտրոնային գիրքը հայկական բարեգործական ընդհանուր միության հայկական վիրտուալ համալսարանի հետ աշխատանքի արդյունքն է։ Քրիստինե Ոսկանյան, ՀՀ Միքայելյան, Հայլուր։